Մեր երկրում Ռուսաստանի դեսպան Իվան Վոլինկինի փոխանցումը, բանտամակցելով Մաքսեյ Միուտյանը, Հայաստանը ստիպված կլինի զիջել ինքնիշխանության մի մասը։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի դեսպանը հավելեց, թե իրենց ինքնիշխանության որոշակի մասը զիջում են նաև Միուտյան այլ անդամները։ Ներաเรียլ Ռուսաստանը А разве страны-члены Европейского союза они не пожертвовали частью своего суверенитета, когда они объединялись в это объединение Европы? Իսկ միտե եվրամիութիան ամཐի երկրները ինչո՞ւ հաբերեցին իրենց ինքնիշխանության մի մասը, երբ նրանք միավորվում էին։ Այդ երկրների մի մասը անգամ զոհաբերեց իրենց Արցունաբերության, գյուղատնտեսության որոշակի հատվածը, ի դեպ Մաքսային միությունը նման զողություններ չի պահանջում։ Դեռ ավելին, Հայաստանի արցունաբերությունը եւ գյուղատնտեսությունը լրացուցիչ խթան կստանան զարգացման ու եվրասիական շուկայի յուրացման համար։ Беларуսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն դա ի նկատի ուներ, երբ օրերս Մինսկում Մաքսային միության գագաթնաժողովին հայտարարեց, թե ինքնիշխանությունը սրբա պատկեր չէ, ամեն ինչ իր գինն ունի, հարցրեցին դեսպանին։ И я думаю, что слова совершенно верны, то и Россия отдала часть своего суверенитета над национальным органу, но в то же время мы оккупированными себя не чувствуем. Կարծում եմ այդ բարերը շատ ճիշտ են։ Ռուսաստանն էլ է տվել իր ինքնիշխանության մի մասը վերազգային կառույցին, բայց միևնույն ժամանակ մենք մեզ օկուպացված չենք զգում, ասած Ոլինկինը։ Հանրը այս ռուսաստանի դիրքորոշումը եվրամիության այդ խորթան երկրների համագործակցության այդ տվում ասոցիացման ու ազատ առևտրի գոտու ստեղծման վերաբերյալ։ Մոսկվան իր դիրքորոշումը շարունակում է հայտնել հրաπαրական, սակայն ուսագրաւ նայն է որ հետխորթային երկրների նախագահները Հայաստանի նախագահը հս ձերատվամիջոցներում շրջանարվող տեղեկության, նայած Ուկրաինայի նախագահը իրանց որոշումը հայտարարությունը ռազմային միությանը անդամակցելու վերաբերյալ կամ որ Ռուսաստանի շուկան ամփոխարինելի է, հայտնում են Վլադիմիր Պուտինը անձնական հանդիպումից հետո։ Իվան Ոլինկինից հետաքրքրվեցինք ինչու է այդպես շատերը Երևանում, Կիևում խոսում են այն մասին, որ այդ հանդիպումների ժամանակ ճնշում, այդ թվում անձնական ճնշում է գործադրվել Պուտինի կողմից։ Netwot в случае с Арменией я ещё раз повторю, никакого давления это 100% не было։ Գիտակայստանի դեպքում կրկնվում 100%-ով ոչ մի ճնշում չի եղել։ Ոչ հատրությամբ եթեвело եմ գործընթացին արդեն երբ որ այստեղ դեսպան էի ես ձեզ այսպես կասեմ բartz մակարդակի յուրաքանչյուր միջոցառում պետք է պարտադիր ինչ-որ բովանդակություն ստանա Հայաստանը աշվարկելով մաքսային միության անդամակցելու կամ եվրամիության ասոցիացված անդամ լինելու բոլոր դրական ու բացասական կողմերը ու եզրակացնելով որ անդամակցությունը մաքսային միության ավելի շատ օգուտներ կբերի, այ հայտամենից հետո տեղի ունեցավ Սերս Սարկիսյանի այցը Ռուսաստան այս սեպտեմբերի 3-ին։ Հայաստանի նախագահի հայտարարությունը ոչ թե Պուտինի ու Սարկիսյանի բանակցությունների արդյունքներ Ալմաքսային միությանը միանալու հայաստանի որոշման արդյունքում տեղի ունեցավ երկու նախագահների հանդիպումը եւ նշված հանդիպմանը ներկայացված հայաստանի այդ որոշումը